Böyle nesbih çam. Bir de çam salmak değil, bu dar yara cinci olmak da görelim de. Görelim mi? Hatta gibi olur. Gerçel ne diyor adam için? Պարոն Ալեքսանդրով, ինչպես կանգնեցնել է զիջումների պիրուետը Փաշինյանի եւ կառավարության, ինչպես մտահոգ շրջանակներն են նշում, բացի այս մտահոգություններից երբ կսկսվեն կոնկրետ գործընթացներ։ Պարոն Ալեքսանդր, եթե թուրքտակ հավելեմ, էլ ես հատկապես հիմա 4 այս գյուղերի, եթե թիվը չեմ սխալվում, մասին խոսքը, դուք այս իրավիճակում, եթե լիներ այս իրավիճակը, ինչ կառաջարկեիք, ինչ լուծում կգտնեիք։ Լուծումը հետեւյալն է։ Իմ կարծիքով bu stevzveler şu katın bana çayın bir un boru mahabes vardı bir da bedeli çatın stevzuna inni hasta tutuldu. Batı dranic, nayev դրանից հետո մեր երկրի վաստակաշատ նախկին պաշտոնյաներից մեկը շատ այսպես անգամանորեն ներկայացրեց, թե ինչպիսին է ԵԱՎ-ի որոշումը սահման ազատման և սահմանազատման գործընթացում։ Ուղղակի պետք էր այդպես շարժվել։ Կապիտուլյացիայից հետո ակնհայտ է, որ առանց միջորդների բանակցությունը մեզ անում է շատ բարձախողումներ, շատ ակնհայտ է։ Եթե հիմա լինեին միջնորդներ, գործում միջնորդներ, կարծում եք Փաշինյանի թիմը չէր հայտարարի նախկին այդ ադրբեջանաբնակ գյուղերը տալու մասին և նշելու, որ փոխարենը պատերազմ կարող է լինել։ Նրա համար են, որպեսզի կարողանան երաշխավորել բանակցությունների նորմալ ընթացքը։ Բայց մենք միջնորդ տեսել ենք, օրինակ, նոյեմբերին միջնորդ ունեինք, բայց չկատարվեցին պայմանները, պարոն Սարգսյան։ Նոյեմբերին ինքնի փաստաթղթը թուրքը միջնորդավորված էր, բայց չպահպանվեցին պայմանները։ Բայց ով չպահպանեց։ Ադրբեջանը և Ռուսաստանը։ Վստահ եք։ Դուք կարող եք վստահ եք։ Այո։ Ինչպես։ Շատ բարդ, շատ բարդ։ Ժամանակին մենք ասել ենք պրոբլեմը։ 9-րդ երբն է պրոբլեմը, պարոն Սարգսյան։ Կարծես հասարակության չեքին, որ մոտենա հարցը։ Պարոն Սարգսյան, չնայած մեկ հարցը լինում եմ։ Դուք նախորդ անգամ նշել էիք, որ ձեր իշխանությունը կարողանում էր ՀԱՊԿ-ի հետ լեզու գտնել և աշխատել։ Այս իշխանությունը չի կարողանում։ ՀԱՊԿ-ը հայտարարություն է տարածել և ըստ էության հայտարարեց, որ Հայաստանը պատասխանատվության գոտին համարում է միայն պետական կարգավորված սահման։ Եվ ըստ ձեզ, ո՞րն է այս իշխանության սխալը, որ ՀԱՊԿ-ը Հայաստանի տարածքային ամբողջականությունը ըստ էության չի ճանաչում։ Ես չեմ կարծում, որ ձեր եզրակացությունը ճիշտ եզրակացություն է։ Դուք մեջ եք բերում մի այնպիսի հատված, որ հաստատում է հենց տարածքային ամբողջականությունը Հայաստանը։ Բայց ո՞րն է մեր, ախր ոնց մեղկերը, սկսած նրանից, որ դեռևս ոչ մի բանը չկողմնորոշված, քրեական գործ առաջացրեցին ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին և այդպիսի բազմաթիվ օրինակները, ինչ էի կարծում։ Բայց ՀԱՊԿ-ը քաղաքական գնահատական տալիս է, որ Ադրբեջանը օկուպացիան հայկական տարածքներ։ Բայց ինչի մի դերից մի ստեղն եք թռնում, թե չի թռնում, հարցտվել եք, հարցի պատասխանը ստացել եք, բարի եղեք, համբերեք, մեկ ուրիշ եք պատասխանը։ Կարելի է մի հարցի ես հորնակ։ Այո, իրաք է կարելի է։ Քանի որ սա միակ հնարավորություն էր ձեզ գտնելու, ես փետրվարի դուրս եմ եկել 168-ի համաշխարհային հարցման և հետաքրքիր պատկեր կա, ամեն դեպքում դուք լավ եք տեղյակ նաև երեկվա հրապարակված հարցումների արդյունքներին։ Քաղաքացիները հարցում են հետևյալը. Մենք հարցազրույցներ ենք լսում, մենք անընդհատ լսում ենք կոչեր, ինչ անել, իսկ ընդհանուր առմամբ մենք ինչ պարտավորություն ունենք, եթե ընդհանրապես լռության մեջ տալիս են հարցազրույցներ և մեկնաբանություններ նախկին պաշտոնյաները,
եւ իրենց անելիքներն ուզում հասկանալ եւ ուզում են հասկանալ, եթե կա քաղաքական որոշում, հերթական հանձնման։ Եվ հիշեցնում է Սյունիքի նախադեպը, որ առանց որևէ թղթի Սյունիքում ինչ որ մաս հանձնվել է։ Ինչ անեն իրենք։ Իրենք ասում են, եւ ինչ եք պատրաստվում անել դուք, շատ կոնկրետ մեզ ասեք, մենք հասկանանք ձեր հետ լույս կապել, թե չէ։ Պարադոքսալ է, բայց ընդհանրապես մի քանի տարի առաջ ձեզ մերժա, ձեր թիմին մերժած, նաեւ անեցքներով կամ վիրավորանքներով ձեր մասին խոսող քաղաքացիները նաեւ այսօր սպասելիքներ ունեն համենայն դեպս նախկիններից։ Ինչ պիտի փոխանցվի այս մարդկանց եւ ինչի պատրաստ լինեն իրենք։ Քանի որ ինչպես դուք եք ասում, ես մի հնարավորություն ունեմ։ Այո, ձեզ անձամբ տեսնել եմ։ Ես կարող եմ ասել, որ ընդունեմ, եթե ցանկանում եք, կարող եք ինձ տեսնել։ Ինչպես բոլոր մնացածները, հա։ Ես կարծում եմ, որ քաղաքացիները նաև ձեր դիտողներն են։ Դրա համար այդպես եմ տեսել։ Ես կարծում եմ, որ քաղաքացիները գործողությունների ես ծրագրումից բառ արել եմ համալրագույնը, որպեսզի քաղաքացիները պատրաստվեն։ Պատկերացրեք, որ հիմա տարբեր շրջաններում են լինում եւ շատ ագրեսիվ բուրըն տրամադրություն են ու նաեւ շատ հուսալություն կա մարդկանց մեջ։ Կարող է հուսալություն։ Եվ չգիտեն ում հետ կապել հույսը, պարզ ասեմ։ Ես չեմ բացառում, որ հուսալություն կա, որտեղ ես մտնողով ես ամբողջ գործողությունները իհարկե հուսալություն կերեմ։ Հուսալությունը լավ բան է։ Ուրեմն հուսալությունը լավ։ Ուրեմն ի՞նչ անեն մարդը։ Ուրեմն մարդը պետք է պատրաստ լինի գործողությունը։ Եթե որ իրենք պատրաստ կան են գործողությունների, խողոր դուրս գալու եւ փախչելու, ես վստահ եմ, որ ժամանակ կհայտնեն նաեւ պատրաստությունը։ Սթափված փողոցները ինչպես ցույց տան, որ իրենք պատրաստ են։ Ես որ ոչ են անում գործողությունը։ Առաջիկայում հնարավոր է։ Ես կարծում եմ, որ իսկ կհանձնի Նիկոլ Փաշինյանը, կհասցնի հանձնել։ Ինչ ասեմ։ Ես կարծում եմ, որ ինքն ամեն ինչ անում է։ Մի օր ավելի։ Բայց այդպես չի որ ես ոնց ասեմ, որ ավելի քիչ լինեմ, աղաչում եմ, որ դա ինձ ստիպված է ավելի, որպեսզի շատ ավելի բարձրություն ունենա։ Բայց այսօր այս բարդությունները կան, հասարակություն ասում եմ, մեզ վրահանգեն։ Ավելի մեծ բարդություններ կարող են լինել, ես էլ ասում եմ, երբ որ ժամանակը գա, ես ոչ չեմ ձգտում։ Ժամանակը կա։ Պարոն նախագահ, ավելի մեծ բարդություններ կան։ Երբ որ այդ մարդը պատրաստ է։ Պարոն նախագահ, մեկ հարց եք ես տամերի։ Ոսկե պարոն, մենք տեսանք, որ բոլորը պատրաստվում, ոգևորված ասում են, որ եկեք բոլորը այստեղ ոսկե պատ պաշտպանենք Թուրքիստան, որպեսզի ճշտամին ընդունենք։ Ինչո՞ւ եք դիակտեսական համարում, ասում ձենք ունեն, ասում այդ ներուժը կա դիմադրել եւ ասում ոսկե պատ։ Դա կլինի, դա կլինի արկածախտություն։ Հիմա մինուս մարդաների սկիզբը չի, որպեսզի ոսկական գրացաններով կամա ոսեն պաշտպանության կազմակերպ։ Չի կարելի այդպիսի բան անել։ Ոչ, օգնեն սեփական իշխանությունների դեմ եւ չսադրեն ադրբեջանցիներին, որպեսզի նրանք ինչ որ ասեն։ Սեփական իշխանությունը համոզում է, որ եթե չզիջեն, ապա ծառայությունը կդառնա, որ կձարթա կարի։ Դա պարտադրել սեփական իշխանությունը։ Մենք կարող ենք անել։ Ոչ թե պետք է հրացան վերցնել եւ փորձել են սահմանը փակել, այլ պետք է հավաքվել գալ և իշխանությանը պատրաստվել, որպեսզի նրան փոխեն իրենց որոշումը։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն։